Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ։ Նախագիծը նոր հնարավորություններ է ստեղծում եւ նոր հորիզոններ բացում կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում։ Բերեմ կոնկրետ օրինակ։ Ենթադրենք 2017 թվականին 11 ամիս շարունակ լրագրողական հետաքննություն է արվել բարձրաստիճան պետական Պաշինյաններից մեկի գույքի եւ ունեցվածքի հետ կապված, որի հայտարարագրված ամսական աշխատավարձը կազմել է 416,000 դրամ։ Իսկ հետաքննության տվյալները հրապարակվել ու ներկայացվել են հանրությանը։ Արդյունքում պարզվել է, որ այդ Պաշտոնյան Երևանի թաղամասերից մեկում ունի դղյակ, մասնագիտական գնահատմամբ 3 միլիոն դոլար արժեքությամբ։ 72-ամյա թոշակառու մոր անունով ունի 3 դղյակ, 5.5 միլիոն դոլար գումարային արժեքով, հորաքրոջ որդու անունով Եռահարկ առևտրի կենտրոն 2 միլիոն դոլար արժեքով, բազմաբնակարան նորակառույց բնակելի շենք, ընկերոջ կնոջ քրոջ անունով 4 միլիոն դոլար գումարային արժեքով։ Չշարունակեմ թվել, քանի որ ժամանակը չի հերիքի։ Միայն թվարկված ունեցվածքի գումարային արժեքը կազմում է 14.5 միլիոն դոլար։ 416,000 դրամ աշխատավարձով 14.5 միլիոն դոլարի գույք ունեցվածք ունենալու համար անհրաժեշտ է 1408 տարի։ Այսինքն այդ Պաշտոնյան պետք է ծնված լիներ մեր թվարկության 612 թվականին ու ծնված օրվանից նշանակված լիներ այդ Պաշտոնին։ Իսկ կարող է լինել այնպես, որ այդ տվյալները հայտնված լինեն իրավապահ կառույցներից մեկում ու համակարգից դուրս շպրտվածների ձեռքով դրանց հետքերը վերացված լինեն։ Միգուցե դա պարզելու ուղղությամբ քայլեր կարվեն։ Օրենքի ընդունումից հետո, օրինակ, օպերատիվ հետախուզական տվյալների առկայության դեպքում նշված Պաշտոնյան պետք է պատասխան տա, որտեղից իրեն այդ ունեցվածքը։ Եվ հիմա աղմկում են ժամավճարով տարբեր քաղաքական գործիչ և տարավճարով ֆեյք աշխատողներ, որոնք վախենում են, որ իրենց հովանավորները կզրկվեն թանկարժեք խաղալիքներից, իսկ իրենք աշխատավարձից։ Դուք շարունակեք վախենալ, իսկ մենք նախագիծը կյանք ենք կոչել։ Շնորհակալություն։